Այսօր Նարեկացի արվեստի միությունում շատ կարևոր հյուրեր ունենք, Արցախի պետական երգչախումբը։ Խնդրում եմ ողջունենք։ Բաղկացած կապելան, որ ստեղծվեց 1991 թվականին խմբավար Նինա Գրիգորյանի ղեկավարությամբ, մասնակցությամբ Սայաթ Նովայանյան երաժշտական ուսումնարանի ուսանողների։ Ստեղծման շարժառիթներից էր Կոմիտասի ժառանգությունը, նպատակը պահպանել հայկականը։ Հետագայում ծրագիրը բնականաբար ընդլայնվեց, սկսեցին կատարել նաև արևմտաեվրոպական կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Այս 33 տարիների ընթացքում կապելան հանդիսացավ չկրկնվող դպրոց, ընտանիք, բազմաթիվ երիտասարդ երաժիշների համար։ Սա խմբավարի նպատակն էր, Արցախում հիմք դնել, սերմանել և պահպանել հայկականը։ Անշուշտ, քանզի չէի պատկերացնում, որ այնպես կլինի, որ հենց հիմա կգանք մեր հայրենիքը, մեր սիրելի Երևանը, որտեղ ես շատ բազմաթիվ ելույթներ եմ ունեցել, բայց հիմա գիտեք, ինչ վիճակից ելնելով այստեղ հայտնվեցինք, իհարկե շատ բարդ էր ընտրանալ այլ մտքին, որ այստեղ ենք շարունակել մեր ստեղծագործական ուղին, բայց այնուամենայնիվ ամեն մեկս պետք է պարտավոր է զբաղվել նրանով, ինչի համար ծնվել ենք ու կշարունակենք այստեղ հավասարաչափ, այնինչ արել ենք կշարունակենք։ Հուսով եմ, որ մենք այստեղ նույն ոգով, նույն նվերևածությամբ կստեղծագործենք ու կընդունվենք հասարակության կողմից, որպես հավասարաչափ մի ուղղակի նոր ավելացած երաժշտական համույթ։ Մեր կենսագրությունը կապված է պատմական փուլերի հետ, կարևոր։ Ձևավորվել է 91-ին, երբ սկսեց շարժումը, հիմա նորից, այսպես ասաց, կձևավորվի այս տապալված շարժման ժամանակ, այդպես եմ կարծում, այն ժամանակ ոգևորվածությունը լրիվ այլ է, որովհետև գիտեինք ինչի համար ենք պայքարում, հիմա չունենք ոչ հայրենիք, ոչ ապրելու տեղ, ոչ աշխատելու հնարավորություն, ոչ աշխատավարձ, բայց հույսերով լի ենք, որ մեր ազգակիցները մեզ չեն թողել։ Այ Արցախի շունչը ձեր կատարումներով սփռել եք աշխարհի տարբեր երկրներում, որքանով որ տեղյակ ենք, ասացեք խնդրեմ, որ երկրի հանդիսատեսն է ավելի այսպես տպավորիչ ընդունելություն ցուցաբերել։ Ասեմ ձեզ, որ եթե կատարումը հուզում է, պրոֆեսիոնալ է, ու իհարկե հատկապես քո ազգայինը, ամեն դեպքում քո ազգայինը, չեմ կարա առանձնացնեմ ինչ-որ երկիր, որովհետև մենք որ առաջի մեր ոսկե մեդալը ստացանք Բարսելոնայում ու մեծ ցնցությամբ ընդունեցին Բարսելոնում, դա այնտեղ բնականաբար ոչ միայն սպանացիներին, ինչպես բոլորը միջազգային մրցույթներին,
մասնակցեցինք առաջի կատեգորիայի պրոֆեսիոնալ երգչախմբերի հետ մատուցեցինք ոչ միայն Կոմիտաս, նաև հայկական ժամանակի ցակագից խմբեր։ Հետո Ավստրիայում արծաթե մեդալ ստացանք, շատ-շատ շրջակայեցինք Եվրոպայով, եւ ոչ միայն Արևմտյան Հայաստանում նույնպես։ Իհարկե դա ոգևորում է եւ երգիչներին, եւ մեծ հաջողություն է տալիս քաղաքակիրթ ընկերներին։ Երանի ես ունենայի ամեն մեկուտ մի խաչքը, որտեղ ամեն մեկդ մի դեսպան եք հայ մշակույթի։ Եվ ես մեծ պատիվով մեզի իվերուս տրված այս դիտողոսի արարողությամբ ընձայում եմ այս մեր նվերը Նարեկացի արվեստի միության անունից ձեզ Նինո։ Այստեղ բոլորի համար։